Բարի ձեզ, սարգելի բարեկամներ, բարի գալուստ Update լրատվական, ես Ռաֆայել Ունացականյանը, մի փառաչարկում եմ միասին ծանոթանալ օրվա լրահոսին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկա է եղել ՄԱԿ-ի գլխավոր բեհաժողովի 79-րդ նստաշրջանի ընդհանուր քննարկումների բացման առողջությանը։ Նախ տեղի է ունեցել նստաշրջանին մասնակից պետությունների ղեկավարների դիմավորման հանդիսավոր առողջությունը, վերջիններիս ողջունել է նաև ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտիերեշը։ Հանդիպումների շարքից Ադրբեջանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ, սակայն հայկական կողմը դա չի դարձնում բանակցության թեմա, նշել է վարչապետ Փաշինյանը Եվրոխորհրդի գլխավոր քարտուղարի հետ հանդիպման ժամանակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Ալեն Բերսեի հետ։ Վարչապետը կարևորել է Եվրոպայի խորհրդի հետ համագործակցությունը մեր երկրում ժողովրդավարական բարեփոխումների իրականացման գործում։ Նիկոլ Փաշինյանը ընդգծել է, որ Հայաստանի Հանրապետության կառավարության համար ժողովրդավարության զարգացումը ունի ռազմավարական նշանակություն և մեր երկիրը հետևողականորեն շարունակելու է քայլել հենց այդ ուղղությամբ։ Ալեն Բերսեն ընդգծել է Եվրոպայի խորհրդի պատրաստակամությունը ընդլայնելու համագործակցությունը Հայաստանի հետ ի նպաստ ինստիտուցիոնալ բարեփոխումների արդյունավետ իրականացման։ Զրուցակիցները քննարկել են նաև հետագա համագործակցության և ծրագրերի վերաբերող մի շարք հարցեր։ Սատարում ենք Ադրբեջանի և Հայաստանի միջև ընթացող գործընթացներին, ով է ասել այս մասին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը։ ՄԱԿ-ի գլխավոր բեհաժողովում իր ելույթում իհարկե խոսվել է նաև մեր տարածաշրջանի մասին։ Սատարում ենք Ադրբեջան-Հայաստան խաղաղության գործընթացը և հույս ունենք, որ ամենակարճ ժամանակահատվածում աշխատանքները լավ լուրերով ավարտին կհասցվեն։ Թուրքիան-Հայաստան հարաբերություններում ևս փոխադարձ դրական դինամիկա է նկատում։ Ադրբեջան-Հայաստան խաղաղության գործընթացում գրանցվելիք զարգացումները Թուրքիա-Հայաստան կարգավորման գործընթացի վրա էլ դրական ազդեցություն բնականաբար կունենան, ամփոփել է Թուրքիայի նախագահը։ Իսկ ահա Քամալա Հարիսը շնորհավորել է Հայաստանի Հանրապետության անկախության օրվա առիթով, վստահեցնելով, որ կշարունակի աջակցել տարածաշրջանում կայունության հաստատման ջանքերին։ Միացյալ Նահանգների փոխնախագահ, նախագահի դեմոկրատական թեկնածու Քամալա Հարիսը շնորհավորել է Հայաստանի անկախության օրվա առիթով։ Նա նշել է, որ այս կարևոր օրը նշելու հետ միասին զուգահեռ կարևոր է հիշել նաև հայոց ցեղասպանության ողբերգությունը, որը շարունակում է ձևավորել հայ ժողովրդի ինքնությունը։ Մեջբերեմ իր խոսքը. Ամերիկահայ համայնքի տոկունությունը ոգեշնչման աղբյուր է մեր ընդհանուր ամերիկյան պատմության համար, նշել է Հարիսը։ Փոխնախագահը նաև շեշտել է, որ հավատարիմ է Հայաստանի և նրա հարևանների միջև կայուն խաղաղության հաստատմանը, որը հաշվի կառնվի երկրների ինքնիշխանության, անկախության և տարածքային ամբողջականության տեսանկյունից։ Իսկ Լեռնային Ղարաբաղից տեղահանված հայերի մասին ևս խոսել է, նշելով, որ իրենց տներ անվտանգ վերադառնալու իրավունքը չափազանց կարևոր է հայ ժողովրդի արժանապատվությունը և տարածաշրջանում կայունությունը վերականգնելու տեսանկյունից, ամփոփել է Հարուստը։ Թիբիլիսի մերձակայքում մեկնարկել է Վրաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի համատեղ զորավարժությունը։ Թիբիլիսի մերձակայքում գտնվող ՆԱՏՕ-Վրաստան համատեղ վարժական կենտրոնի զորավարժության հատվածում տեղի է ունեցել Eternity 2024 բազմազգ հրամանատարշտաբային զորավարժության բացման պաշտոնական արարողությունը։ Հաղորդում է, որ զորավարժության շտաբային և դաշտային բաղադրիչներին մասնակցում են Վրաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի զինծառայողները, ինչպես նաև Վրաստանի ներքին գործերի նախարարության խողովակաշարերի ռազմական պաշտպանության դեպարտամենտի հատուկ ներկայացուցիչները։ Նշվում է, որ զորավարժությունը նպատակ ունի բարելավելու միջգերատեսչական համակարգում և արտակարգ հաղորդագրության ընթացքում միջպետական համագործակցությունը և ֆունկցիոնալ համատեղելիությունը։ Իսկ ահա մի շարք այլ կարևոր թեմաներին առաջարկում եմ ծանոթանալ տեսաշարով։ ՄԱԿ-ի
Թոկմակի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի շրջանակում տեղի է ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպումը։ Սրուցակիցները մանրամասն անդրադարձ են կատարել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակներում արդեն իսկ կատարած քայլերին եւ առկա պայմանավորվածություններին։ Ընդգծվել է կարգավորման գործընթացն առանց նախապայմանների շարունակելու եւ հարաբերությունների նոր ազդակ հաղորդելու պատրաստակամությունը։ Կողմերը անդրադարձ են կատարել նաև տարածաշրջանային հարցերին։ Վարչապետ Փաշինյանը նախագահ Էրդողանին տեղեկացրել է Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի առկա իրավիճակի, հարաբերությունների կարգավորման պայմանագրի ստորագրման պատրաստակամության, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախաձեռնության մասին։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի շրջանակներում վարչապետը հանդիպումներ է ունեցել նաև Լեհաստանի նախագահ Անջեյ Դուդայի և Կիպրոսի նախագահ Նիկոս Քրիստո Դուլիդեսի հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում է ունեցել միջազգային ճգնաժամային խմբի նախագահ և գործադիր տնօրեն Կոմֆորտ Էրոյի հետ։ Զրուցակիցները անդրադարձ են կատարել Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներին, սահմանազատման գործընթացին, ինչպես նաև տարածաշրջանային հաղորդումների ապաշրջափակման համատեքստում Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծին։ Մտքեր են փոխանակվել նաև երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ հարցերի շուրջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Նյու Յորքում մասնակցել է սինթետիկ թմրամիջոցների վտանգավոր հասցեագրման գլոբալ կոալիցիա խորագրով գագաթնաժողովին։ Միջոցառման ընթացքում քննարկվել են սինթետիկ թմրամիջոցների տարածման դեմ պայքարին վերաբերող հարցեր։ Կարևորվել է այդ ուղղությամբ պետությունների և իրավապահ մարմինների սերտ համագործակցությունը և համատեղ քայլերի իրականացումը։ Գագաթնաժողովին մասնակցել են տարբեր երկրների նախագահներ և կառավարությունների ղեկավարներ։ Ելույթներով հանդես են եկել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը և Էնթոնի Բլինքենը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հաստատել է Նյու Յորքում Միրզոյան Բլինքեն Բայրամով հանդիպման լուրը։ Այս մասին տեղեկանում են արտաքին գործերի նախարարության խոսնակ Անի Բադալյանի Facebook-յան էջից։ Սեպտեմբերի 26-ին Նյու Յորքում կկայանա Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի Երակողմ հանդիպումը, ասված է հաղորդագրությունում։ Հանդիպման վերաբերյալ այլ մանրամասներ առայժմ չեն հաղորդվում։ Նյու Յորքում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել Շվեյցարիայի համադաշնության արտաքին հարաբերությունների դաշնային դեպարտամենտի ղեկավար Իգնասիո Կասիսի հետ։ Հանդիպումը տեղի է ունեցել ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիայի 79-րդ նստաշրջանի շրջանակներում։ Հանդիպման քննարկումների կենտրոնում եղել են տարածաշրջանային անվտանգության հարցերը։ Նախարար Արարատ Միրզոյանը նստաշրջանի շրջանակներում նաև հանդիպում է ունեցել Լեհաստանի արտաքին գործերի նախարար Ռադոսլավ Սիկորոսկիի հետ։ Քննարկվել են տարածաշրջանային անվտանգության և կայունությանն առնչվող հարցեր, ներառյալ հարավային Կովկասում և դրա շուրջ վերջին զարգացումները։ Արարատ Միրզոյանի և Նիդերլանդների թագավորության արտաքին գործերի նախարար Կասպար Վելդկամպի հանդիպման մասին էլ Նիդերլանդների արտաքին գործերի նախարարը գրառում է կատարել X-ի իր միկրոբլոգում։ Ուրախ եմ միավորված ազգերի կազմակերպության գլխավոր անսամբլիայի 79-րդ նստաշրջանի շրջանակներում խոսել իմ գործընկերոջ Արարատ Միրզոյանի հետ։ Մեկ տարի անց այն բանից հետո, երբ 100,000 Ղարաբաղցի հայեր ստիպված եղան լքել իրենց տները, իր գրառման մեջ նշել է Կասպար Վելդկամպը, ընդգծելով, որ Հայաստանը շարունակում է նվիրված մնալ խաղաղությանը և ժողովրդավարությանը։ Նա հավելել է, որ Նիդերլանդները աջակցում է հարավային Կովկասում խաղաղության գործընթացին։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպում է ունեցել նաև ԱՄՆ պետքարտուղարի սպառազինությունների վերահսկման և միջազգային անվտանգության հարցերով տեղակալ Բոնի Ջենկինսի հետ։ ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիայի շրջանակներում նախարարը հանդիպել է նաև Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին գործերի նախարար Անալենա Բերբոքի հետ։ Գերմանիան հավատարիմ է Հայաստանի և Ադրբեջանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Այս մասին X-ում գրել է Գերմանիայի արտաքին գործերի նախարարությունը։ Մեկ տարի առաջ Լեռնային Ղարաբաղը կրկին հայտնվեց ռազմական հակամարտության թատերաբեմում։ Հազարավոր մարդիկ լքել են իրենց տները տեղափոխվելով Հայաստան։ Այդ ժամանակից ի վեր Հայաստանն ու Ադրբեջանը շարունակաբար աշխատել են կողք կողքի ապրելու համար և սկսել են խաղաղ բանակցություններ։ Մենք հավատարիմ ենք երկու երկրների ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը։ Մենք աջակցում ենք կայուն խաղաղության ուղված ջանքերին։ Այսօր Անալենա Բերբոքը հայ գործընկերոջ Արարատ Միրզոյանի հետ քննարկել է, ինչպես հասնել այդ նպատակին, ասված է գրառման մեջ։
Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն այսօր ընդունել է պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն ժամանած Կիպրոսի Պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասին։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի է ունեցել Վասիլիս Պալմասի դիմավորման հանդիսավոր արարողությունը պատվո պահակախմբի և զինվորական նվագախմբի մասնակցությամբ։ Հնչել են Հայաստանի և Կիպրոսի պետական օրհներգերը։ Պաշտպանության նախարարները հանդես են եկել Մամուլի ասուլիսով, որտեղ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը, շնորհակալություն հայտնելով Կիպրոսի գործընկերոջը Հայաստան այցելելու համար, նշել է, որ նրա այցը Հայաստան հանդիսանում է Հայաստանի և Կիպրոսի միջև առկա բարձր մակարդակի ռազմաքաղաքական հարաբերությունների լավագույն ապացույցը։ Հարգելի պարոն Պալմաս, շնորհակալություն եմ հայտնում իմ հրավերն ընդունելու և պաշտոնական այցով Հայաստանի Հանրապետություն այցելելու համար։ Այս այցը հանդիսանում է Հայաստանի և Կիպրոսի միջև առկա բարձր մակարդակի ռազմաքաղաքական հարաբերությունների լավագույն ապացույցը։ Անշուշտ հայ և կիպրացի ժողովուրդների անկեղծ բարեկամությունն ու պատմամշակութային ընդհանրությունները բազմադարյա պատմություն ունեն։ Այսպիսի ընդհանրությունները պայմանավորված են մեր երկրների կրոնական, մշակութային և ձևավորված բարեկամական կապերով։ Ուստի Կիպրոսն ու Հայաստանը ոչ միայն լավ բարեկամներ են, այլև բնական դաշնակիցներ։ Այս այցը բարեկամական կապերը միջպետական ամուր հարաբերությունների վերածելու կարևոր քայլերից մեկն է։ Քիչ առաջ իմ գործընկերոջ հետ բովանդակային քննարկումներ ունեցանք, ինչպես պաշտպանական համագործակցության զարգացման, այնպես էլ անվտանգային հարցերի շուրջ։ Երկուստեք ամրագրեցինք, որ թեև պաշտպանության ոլորտում Հայաստան-Կիպրոս համագործակցությունը գտնվում է բարձր մակարդակի վրա և վերջին տարիներին դինամիկ զարգանում է, սակայն ունենք չօգտագործված մեծ ներուժ, որն առաջիկայում կյանքի ենք կոչելու։ Կիպրոսի պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասն էլ նշել է, որ Կիպրոսը կշարունակի աջակցել Հայաստանի ջանքերին ավելի սերտ համագործակցություն ունենալ Եվրամիության հետ, և որ Կիպրոսը սատարում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը և սահմանների անձեռնմխելիությանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության վարչական համալիրում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի և Կիպրոսի պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասի համատեղ հայտարարությունից հետո Կիպրոսի Պաշտպանության նախարարը Պաշտպանության նախարարության վարչական համալիրի տարածքում եղևնի է տնկել։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ընդունել է պաշտոնական այցով Հայաստան ժամանած Կիպրոսի Հանրապետության Պաշտպանության նախարար Վասիլիս Պալմասի գլխավորած պատվիրակությանը։ Ողջունելով հյուրին, փոխվարչապետը կարևորել է պաշտպանության բնագավառում Կիպրոսի հետ ձևավորած համագործակցությունը։ Անդրադարձ է կատարվել տարածաշրջանային զարգացումներին և Հայաստանի Հանրապետություն-Եվրամիություն հարաբերությունների ընդլայնման առնչվող հարցերին։ ՄԱԿ-ի Երևանյան գրասենյակի դիմաց բողոքի ակցիայի ընթացել։ Մասնակիցները պահանջում էին ՄԱԿ-ի գլխավոր անսամբլիայի նստաշրջանում քննարկման հարց դարձնել հայ գերիների ազատ արձակումը։ Այսօր նամակ չենք բերել, եկել ենք կոնկրետ պահանջով, ասաց ակցիայի մասնակից համահայկական ճակատ շարժման անդամ Հայկան Դուղթ ավանդապաշտ ժողովրդավարական կուսակցության փոխնախագահ Ռուզաննա Ստեփանյանը։ Ես այսօր խոսում եմ միջազգային կառույցների անգործության մասին։ ՄԱԿ-ը եղել են դեպքեր, որ տարբեր հակամարտություններից հետո այս հումանիտար խնդրին կարողացել է լուծում տալ։ Ես եկել եմ այսօր այստեղ ՄԱԿ-ից պահանջելու, որ մի կողմ դնեն իրենց քաղաքական, էներգետիկ, տնտեսական շահերը և առաջնորդվեն հումանիտար խնդրով։ ՄԱԿ-ը կարող է այսօր, հենց այս պահին, մի ժամ հետո բանաձև ընդունի պատժամիջոց կիրառի Ադրբեջանի նկատմամբ։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի շրջանակում տեղի է ունեցել Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի և Իրանի Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Աբաս Արաղչիի հանդիպումը։ Բայրամովը իրանցի գործընկերոջը տեղեկացրել է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացի մասին։ Նա ասել է, որ վերջնական խաղաղության պայմանագրի կնքման ամենալուրջ խոչընդոտը Հայաստանի մի շարք իրավաքաղաքական փաստաթղթերում, հատկապես սահմանադրության մեջ,
Ադրբեջանի դեմ տարածքային պահանջների առկայությունն է։ Բայրամովը նաև բողոքել է, որ Հայաստանում շարունակվող ռևանշիստական միտումների ֆոնին տարբեր պետությունների կողմից Երևանի ռազմական աջակցության աճը վնասում է տարածաշրջանում անվտանգության և կայունության հաստատման ջանքերին։ Եվ միջազգային լրահոսին ընդառաջ Գազայում հրադադարի հեռանկարը գնալով ավելի մշուշոտ է դառնում, տեսակետ են հայտնել իրավական համակարգի ներկայացուցիչները։ Իսրայելը ավիահարվածներ է հասցրել Լիբանանում Հեզբոլահի գրուայիններին, ինչի հետևանքով զոհվել է առնվազն 490 մարդ և վիրավորվել ավելի քան 1600-ը։ Ինչի այս ամենը հանգեցնելու անդրադարձ են կատարել Ամերիկայի ձայնի մեր գործընկերները։ Իսրայելը երկու շաբթի օրը հարվածել է ավելի քան 800 թիրախի Լիբանանում ներառյալ մայրաքաղաք Բեյրութը, ինչի հետևանքով հազարավոր մարդիկ փախչում են Լիբանանից։ Իսրայելի երկաթե գմբեթը երկու շաբթի ուշ երեկոյան մի շարք հրթիռներ է որսացել արձակված Լիբանանից։ Արդյունքում մերձավոր արևելքում ավելի լայնածավալ հակամարտության բռնկման մտահոգությունը պահպանվում է։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տանը լրագրողներին ասել է, որ Միացյալ Նահանգները աշխատում է տարածաշրջանում իր գործընկերների հետ։ Մենք աշխատում ենք լարվածության թուլացման ուղղությամբ, որպեսզի մարդիկ կարողանան ապահով վերադառնալ իրենց տները։ Անցյալ շաբաթ Իսրայելը մահափորձեր կատարեց օգտագործելով հեռակառավարվող պայթուցիկներ, որոնք տեղադրված էին փեյջերներում։ Դրանց պայթյունների հետևանքով սպանվեցին ԱՄՆ-ի կողմից որպես ահաբեկչական խմբավորում ճանաչված Հեզբոլահի մի շարք անդամներ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն խոստացել է շարունակել իսրայելի ռազմական արշավը։ Մենք սպառնալիքի չենք սպասում, մենք դա կանխում ենք։ Ցանկացած վայրում, ցանկացած ասպարեզում, ցանկացած ժամանակ մենք վերացնում ենք ահաբեկիչներին, ոչնչացնում ենք հրթիռները և դեռ շատ բան է սպասվում։ Իսրայելի բանակի խոսնակ Դանիել Հագարին երկու շաբթի օրը զգուշացրել է լիբանանցի քաղաքացիներին հեռու մնալ ռազմական պահեստներից։ Հեզբոլահը մտադիր է այդ զենքերը ուղղել Իսրայելի դեմ և մենք դա թույլ չենք տա։ Հեռու մնացեք նրանցից ձեր իսկ անվտանգության համար։ Օթային հարվածները հանգեցրել են Լիբանանի կառավարության արտակարգ նիստի հրավիրմանը և ՄԱԿ-ի կողմից նախազգուշացումներին։ Այնինչ մենք տեսանք վերջին շաբաթվա ընթացքում դրամատիկ էր, սակայն հետևանքները խաղաղ բնակչության համար հսկայական էին։ Եվ մինչ Սպիտակ տունը երկու շաբթի հայտարարեց, որ շարունակում է դիվանագիտական լուծում փնտրել վերլուծաբաններից մեկը, Ամերիկայի ձայնի հետ զրույցում ասաց, որ Իսրայելի և Համասի միջև գրեթե մեկ տարի շարունակվող պատերազմի հրադադարը գնալով ավելի քիչ հավանական է թվում։ Գազայում հնարավոր զինադադարն այլևս լուծում չէ, քանի որ դա պարզապես տեղի չի ունենում։ Այսպիսով կարծում եմ, որ դեռևս պարզ չէ ԱՄՆ-ի մյուս դիվանագիտական ջանքերի ճակատագիրը։ Հակամարտությունը սկսվել է անցյալ տարվա հոկտեմբերի 7-ին, երբ ԱՄՆ-ի կողմից ահաբեկչական խմբավորում ճանաչված Համասը հարձակվեց Իսրայելի վրա, սպանելով ավելի քան 1000 մարդու և պատանդ վերցնելով 250-ի։ Իսրայելի ռազմական պատասխան գործողությունների հետևանքով Գազայում, ըստ այդ տարածքի առողջապահության նախարարության, զոհվել է ավելի քան 41,000 մարդ։ Այդ թիվը չի տարանջատում գրոհայիններին ու քաղաքացիական անձանց։ Բրիտանիայի վարչապետ Քիր Սթարմերը երկրի քաղաքացիներին կոչ է արել հեռանալ Լիբանանից, որտեղ սրվել է հակամարտությունը Իսրայելի և Լիբանանյան Հեզբոլա խմբավորման միջև։ Սթարմերը հայտնել է, որ Միացյալ Թագավորության քաղաքացիները պետք է անհապաղ հեռանան։ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը 700 զինվոր է ուղարկում մոտակա Կիպրոս պատրաստվելու Լիբանանից Բրիտանիայի քաղաքացիների հնարավոր տարհանմանը։ Կառավարությունը նաև շարունակում է խորհուրդ տալ, որ երկրի քաղաքացիները չմեկնեն Լիբանան։ Սեպտեմբերի 23-ից Գազայի հատվածում ընթացող ռազմական գործողություններին զուգահեռ Իսրայելը հարվածներ է հասցնում Լիբանանին։ Ըստ երկրի առողջապահության նախարարության Լիբանանի վրա Իսրայելի հարձակման հետևանքով զոհվել է 569 մարդ, այդ թվում 53 1835 մարդ վիրավորվել է։ Լիբանանի հարավից տասնյակ հազարավոր մարդիկ արդեն տարհանվել են։ Լիբանանյան Հեզբոլա խմբավորման զինված ջոկատները պատասխանատվություն են ստանձնել Թել Ավիվի Արվարձանի հրթիռակոծության համար։ Խմբավորումը իր Telegram ալիքում հայտարարել է, որ հարվածը հասցվել է Իսրայելի Մոսադ հետախուզական ծառայության կենտրոնակայանին։ Իր հերթին Իսրայելի պաշտպանության բանակը Telegram-ում գրել է, որ Լիբանանի տարածքից արձակված մեկ հրթիռ հայտնաբերվել և խոցվել է հոպի միջոցներով։ Բաքվի Էքսպո կենտրոնում անցկացվող միջազգային պաշտպանական ցուցահանդեսի 5-րդ տարեդարձի շրջանակում սեպտեմբերի 24-ին Ադրբեջանի պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը հանդիպել է Թուրքիայի պաշտպանության նախարար Յաշար Գյուլերի հետ։
Yashar Güler-i հետ հանդիպումից հետո Հասանովը հանդիպել է Թուրքիայի Հանրապետության նախագահի վարչակազմի պաշտպանական արդյունաբերության կոմիտեի նախագահի գլխավորած պատվիրակության հետ։ Երկու հանդիպումների արդյունքում ստորագրվել են ռազմատեխնիկական համագործակցության մի քանի համաձայնագրեր։ Ստորագրված համաձայնագրերը վերաբերվում են ռազմական էլեկտրական մեքենաների, խելացի զինամթերքի, վարժական տեխնոլոգիաների և զինամթերքի արտադրության, օդային հաղորդակցության արդիականացմանը։ Ուկրաինայի հակամարտության շարունակումը մեծ ռիսքեր է պարունակում, հայտարարել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը։ Նա նշել է, որ ռիսքերը առաջին հերթին կապված են իրավիճակի սրման հետ։ Համաշխարհային կազմակերպության ղեկավարը մտահոգություն է հայտնել, որ ռազմական գործողությունների շարունակումը ամեն օր իրավիճակը ավելի վտանգավոր է դարձնում, մասնավորապես հակամարտության այլ տարածաշրջաններում, հնարավոր տարածման առումով։ Այդ պատճառով, ըստ Գուտերեշի, պետք է հակամարտությունը հնարավորինս արագ կարգավորել։ Ելույթ ունենալով ՄԱԿ-ի գլխավոր բեհաժողովում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին ներկայացրել է իր հաղթանակի ծրագրի մանրամասները, որում նա ասել է, որ Ռուսաստանին պետք է պարտադրել խաղաղություն, հիմնվելով ՄԱԿ-ի կանոնադրության վրա։ Զելենսկին նշել է, որ հասանելի տեղեկությունների համաձայն Ռուսաստանը նախատեսում է հարձակվել Ուկրաինայի 3 ատոմակայանի վրա։ Կրեմլը արձագանքել է Զելենսկու հայտարարությանը, Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Ուկրաինայի իշխանությունների այն համոզմունքը, որ Ռուսաստանին պետք է խաղաղություն պարտադրել, ճակատագրական սխալ է։ Անհնար է Ռուսաստանին պարտադրել խաղաղություն առանց իր նպատակներին հասնելու։ Դոնեցկի մարզի հարավում գտնվող Ուգլեդար քաղաքը պաշտպանող ուկրաինական ստորաբաժանումների վիճակը գնալով բարդանում է։ Ռուսական առաջխաղացող ստորաբաժանումները շրջանցում են քաղաքը հարավարևմուտքից և հյուսիս-արևելքից, և այն արդեն կիսաշրջափակման մեջ է հայտնվել, լրջորեն սպառնալով նյութատեխնիկական ապահովմանը, հաղորդում է BBC-ին։ Ուգլեդարը ռազմավարական մեծ նշանակություն ունի, այն գտնվում է բլրի վրա և միավորում է Դոնեցկի մարզի արևելյան և Զապորոժիայի հարավային ճակատները։ Քաղաքի 18 կիլոմետր դեպի արևելք կան երկաթուղային ճանապարհներ, որոնցով ռուսական բանակը կարող է զորքեր և տեխնիկա տեղափոխել Դոնեցկ-Վոլնովախա գծով այնուհետև ավելի հարավ։ Ըստ փորձագետների, քանի դեռ Ուկլեդարը մնում է Ուկրաինայի զինված ուժերի վերահսկողության տակ, նրանց հրետանին ի վիճակի է թիրախային հարձակումներ իրականացնել այս կարևոր մայրուղու վրա։ ԱՄՆ հետախուզությունը նախագահի հանրապետական թեկնածու Դոնալդ Թրամպին տեղեկացրել է Իրանի կողմից նրան սպանելու սպառնալիքների առկայության մասին։ Ըստ հայտարարության, նախագահի հանրապետական թեկնածուին զեկուցվել է իրեն սպանելու համար Իրանից եկող իրական և կոնկրետ սպառնալիքների մասին, ԱՄՆ-ում իրավիճակը ապակայունացնելու և քաոս սերմանելու նպատակով։ Սպառնալիքների բնույթ և դրանց ժամանակի վերաբերյալ մանրամասներ չեն հաղորդվել։ Իրանի կառավարությունը առայժմ չի արձագանքել մեկնաբանություն տալու խնդրանքին, սակայն Թեհրանն ավելի վաղ հերքել էր ամերիկյան գործերին միջամտելու ԱՄՆ-ի պնդումները։ Թրամպը իր հերթին X-ի սոցիալական հարթակում գրել է, որ առկա են իր կյանքի նկատմամբ Իրանից եկող լուրջ սպառնալիքներ։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Նյու-Յորքում ավանդական ընդունելության ժամանակ կհյուրընկալի համաշխարհային առաջնորդներին և ՄԱԿ-ի բարձրաստիճան պաշտոնյաներին։ Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն, որը գլխավորում է ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովում վրացական պատվիրակությունը, ի սկզբանե եղել է ԱՄՆ նախագահի ընդունելությանը հրավիրվածների ցուցակում, սակայն Բայդենի վարչակազմը չեղարկել է հրավերը։ Բացի այդ, վարչապետի հրավերը չեղարկելու հետ մեկտեղ վարչակազմը մերժել է նաև վրացական պատվիրակության հետ բոլոր հանդիպումները, իսկ Սպիտակ տան ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ջեյք Սալիվանը նույնպես հրաժարվել է հանդիպել վարչապետ Կոբախիձեի հետ։ Այս տեղեկատվության հիման վրա Վրաստանի վարչապետի գրասենյակը նշել է, որ հանդիպում Սալիվանի հետ նախատեսված չէր։ Նշվում է, որ ամերիկյան կողմի որոշման պատճառը Վրաստանի կառավարության հակաժողովրդավարական պահվածքն է և մի շարք քայլեր, այդ թվում այսպես կոչված օտարերկրյա գործակալների մասին օրենքի ընդունումը, ինչպես նաև իշխող ուժի հայտարարությունները ընդդիմադիր կուսակցությունների արգելման մասին։ Եվ գանք մայրաքաղաք Երևան։ Հանրային տրանսպորտում ներդրվում է նոր միասնական տոմսային համակարգը և այն ամբողջությամբ կգործարկվի հունվարի 1-ից։ Կառաջարկվում է վճարման տարբեր եղանակներ, թղթային մեկանգամյա օգտագործման QR կոդով, տարբեր տոմսեր, բջային հավելված, մշտական օգտագործման ավտոբուսային և աբոնեմենտային համակարգ, բանկային քարտեր և ոչ միայն։ Քաղաքապետարանն է ներկայացնում մանրամասներ։
Համայնքային տրանսպորտում ներդրված նոր միասնական տոմսային համակարգը ամբողջությամբ կգործարկվի 2025 թվականի հունվարի 1-ից։ Քաղաքացիներին կառաջարկվում են վճարման տարբեր եղանակներ՝ թղթային մեկանգամյա օգտագործման QR կոդերով տոմսեր, բջջային հավելված, մշտական օգտագործման ավտոբուսային եւ բանկային քարտեր։ Դա հենց ուղղված է նրան, որպիսի ստվերային շրջանառություն եւ այլ առատավոր երևույթներ, որոնք ստիպում են քաղաքապետարանին ավել գումար հատկացնել այս ոլորտին, հա, որպիսի են բաց է, որը այդ ստվերային երևույթների պատճառով այդ թվում ստեղծվում է եւ կտրում ենք այլ ոլորտներից բյուջեից, որպեսզի այդ երևույթները վերանան։ Միասնական տոմսային համակարգին անցում կկատարի նաեւ Երևանի մետրոպոլիտենը։ Համակարգի ամբողջական ներդրման ավարտից հետո մետրոյում ժետոնների գործածումը կդադարեցվի։ Մինչև նախքան դառնալ պարտադիր, գրեթե պարտադիր է, որ դառը արդեն օգտվում է հարմարը։ Մետրոպոլիտենում զեկուցվեց, որ արդեն ուղևորների 21% անցած շաբաթ օգտվել է միասնական տոմսային համակարգի որևէ ձևաչափով տոմս ձեռբերելուց։ Տրանսպորտային համակարգում ուղևարձի գանձման համակարգի բարեփոխումներին զուգահեռ կավելացվեն նաև շարժակազմերը։ Երևանը կունենա 171 նոր ավտոբուս և 15 տրոլեյբուս։ Երթուղուց դուրս կգան հին և մաշված մեքենաները, որոշ մասնավոր երթուղիներ կսպասարկվեն համայնքի կողմից։ 171 նոր 86 մետրոնոց ավտոբուսները, որոնք ճանապարհին են և ակնկալում ենք, որ լինելու են հոկտեմբեր ամսվա վերջին, կհասնեն Հայաստան եւ հնարավորինս արագ կմցվենից փոխարինելու ենք, հենց փակելու ենք վերջնական այն մասնավոր գծերը, որոնք գոյություն ունեն, որը նաեւ նախապայմանն է միասնական տոմսային համակարգի գործարկման համար։ Սա անընդհատ process է, այսինքն հիմա մենք մինչև ամբողջությամբ միգուցե այդ հին շարժակազմը անենք, նոր ավտոբուսներ ձեռք բերենք 19-20 թվականին, որ ձեռք բերվեց առաջին խմբականակը, կարող է դրա փոխարինման անհրաժեշտություն առաջանա։ Այսինքն սա մի process չի, որ միանգամ արեցիր, վերջացրեցիր։ Մայրաքաղաքում նախաձեռնված ոլորտային բարեփոխումները միտված են անվտանգ, հասանելի ու հարմարավետ տրանսպորտային համակարգ ունենալու։ Իսկ հա այս պահին ուղիղ կապ հաստատենք Միացյալ Նահանգներ, որտեղ աշխատում է իմ գործընկեր Լիլիթ Ասլանյանը։ Լիլիթ, ողջույն, քեզ ենք փոխանցում խոսքը։ Շնորհակալություն, Ռաֆայել։ Ողջույն, առաջիկա օրերին ներ ամերիկյան սոցիալ-տնտեսական գլխավոր լուրերը հակիրճ կներկայացնեմ ձեր ուշադրությանը։ ԱՄՆ կոնգրեսի պաշտոնյաները համաձայնվել են կառավարության ֆինանսավորումը մինչև այս դեկտեմբերի 20-ը երկարաձգելու վերաբերյալ։ Համաձայնագիրը կօգնի կառավարությանը եւ կառավարական գործակալություններին խուսափել շատդաունից, որը նախատեսվում էր այս սեպտեմբերի 30-ի կեսգիշերին։ Ավելին, կառավարության ծախսերի համար լրացուցիչ $231 միլիոն կհատկացվի գաղտնից առայությանը աջակցելու նպատակով։ Հանրապետականների նախագահի թեկնածու Դոնալդ Թրամփի դեմ երկու սպանության փորձերից հետո է այս որոշումը կայացվել։ Ընդհանրապես ժամանակավոր ծախսերի օրինագծերը ֆինանսավորում են պետական գործակալություններին ներկայիս այսքան գործող մակարդակով, սակայն նախընտրական այս շրջանում ֆինանսավորումը փաստորեն կլինի ավելին։ Ակնկալվում է կառավարության ֆինանսավորման երկաձգման ծրագիրը առաջիկա օրերին ներկայացնել նախագահ Ջո Բայդենին ստորագրության համար։ Covid-ի բարձր մակարդակի պատճառով ԱՄՆ Դաշնային կառավարությունը որոշել է վերսկսել բաժանել բնակչությանը COVID-19 թեստերի փաթեթներ անվճար աշնան եւ ձմռան ամիսներին շնչառական վիրուսների սեզոնին պատրաստվելու համար։ Ծնային պայմաններում արագ թեստավորման համար նախատեսված այս անվճար թեստերը Միացյալ Նահանգներում բնակվող ցանկացած անձ կարողանա պատվիրել online covidtests.gov կայքի միջոցով սեպտեմբերի վերջից, հայտարարել է ԱՄՆ առողջապահության նախարարությունը։ Այսինքն, ընդհանրապես մի քանի օրից արդեն կարողanak online պատվիրել։ Յուրաքանչյուր ընտանիք կամ տնային տնտեսություն հնարավորություն կստանա պատվիրելու մինչև 4 թեստ, որոնք փոստով կուղարկվեն բնակիչներին հենց իրենց տներ։ Եվ վերջում Կալիֆոռնիայի նահանգապետ Գևին Նյուսոմը ստորագրել է օրինագիծ, որով նահանգի դպրոցական շրջանները կսահմանափակեն կամ կարգելեն աշակերտներին օգտագործել սմարթֆոններ դպրոցներում դասաժամերի ընթացքում։ Նահանգապետի խոսքով սմարթֆոնների չափից ավելի օգտագործումը մեծացնում է անհանգստությունը, դեպրեսիան եւ այլ հոգեբանական խնդիրներ է առաջացնում երեխաների շրջանում։ Նոր օրենքը կօգնի աշակերտներին կենտրոնանալ ուսման եւ սոցիալական զարգացման վրա, հայտարարել է
Newsom-ը։ Օրինագիծը ստացել է երկուսակցական աջակցություն օրենսդիրների կողմից։ Այժմ, երբ նահանգապետը ստորագրել է այդ, ամբողջ նահանգում դպրոցական շրջանները մինչև 2026 թվականի հուլիս ժամանակ ունեն մշակելու և ընդունելու սմարտֆոնների օգտագործման սահմանափակման միջոցներ աշակերտների համար։ Նոր օրենքը նաև նշում է, որ այդ ծրագրերը պետք է թարմացվեն յուրաքանչյուր 5 տարին մեկ, այսինքն այդ մեթոդները պետք է թարմացվեն աշակերտների համար։ Նյուսումը դեռ 2019 թվականին ստորագրել էր նման օրենք, որտեղ մասնավորապես նշվում էր, որ դպրոցական շրջանները լիազորված են կարգավորելու սմարտֆոնների օգտագործումը դպրոցական ժամերի ընթացքում։ Որոշ դպրոցական շրջաններ, օրինակ Լոս Անջելեսի միասնական դպրոցական շրջանը LAUSD-ն, արդեն իսկ ընդունել են նման ծրագրեր հունիսին, քվեարկելով բջային հեռախոսների օգտագործումը արգելելու մասին դպրոցական օրվա ընթացքում, և հիմա փաստորեն Newsom-ի քաղաքականությունը ավելի ընդլայնվում և դպրոցական բոլոր շրջանները նահանգի իրավունք կունենան արգելելու երեխաներին օգտագործել սմարտֆոններ դպրոցական ժամերի ընթացքում։ Այսօրվա համար այսքանը, շնորհակալություն ուշադրության համար և ցտեսություն։Եվ վերջում եղանակի մասին, սեպտեմբերի 25-ից 27-ը, ինչպես նաև սեպտեմբերի 29-ի ժամանակաշրջանը Հանրապետության առանձին շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում լինելու է նաև մառախուղ, սեպտեմբերի 28-ին սպասվում է առանձ տեղումների եղանակ, իսկ օդի ջերմաստիճանը էապես չի փոխվելու։ Դե ինչ, հարգելի բարեկամներ, միասին թարմացրեցին գորվալ լրաուսը, շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք հաջորդ թողարկմանը, լավ եղեք։